Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, Ֆորտունա եթերում լրատվության ժամը։ Ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Այսօր Արցախի անկախության տոնն է։ Մոլորակի լրագրողը զրուցել է այն մարդկանց հետ, ովքեր կռիվ են տվել Արցախի անկախության համար։ Ինչպես են ապրում ազատամարտիկները, ինչ խոհեր ունեն, ներկայացված է տեսանյութում։ Թշնամի կողմից տարիներ շարունակ կիրառված հակահայկական գործողությունները հայ բնակչության մարդկային և ազգային արժանապատվության ոտնահարումը երկրում ստեղծել էր լարված իրավիճակ։ 1990-ականներին սկիզբ դրվեց ազատագրական պայքարի արդի շրջանին։ Ստեղծվեցին ջոկատներ, որոնք պետք է պահպանեին հանրապետության պետական կարևորության կառույցները։ Զրու, Կարին, Վանաձոր, Ֆրեշ, Ներդեայիմ, ստեղծվեց 91 թվականին, արդեն ստեղծվեց նաև Գուգակ վաշտը, որը պատկանում էր ներքին գործերին, ներքին գործերի բազայի վրա ներքին զորքերի կազմում ստեղծվեց Գուգակ վաշտը։ Պատերազմի դաշտում խիզախ և անկոտրում տղաները մինչև արյան վերջին կաթիլն անգամ պաշտպանում էին Արցախի սահմանները։ Այսօր էլ ազատամարտիկը հուզմունքով է հիշում իր զինակից ընկերներին, պատմում նրանց քաջագործությունների մասին, որը մեր հետ գտնվում էր Դրեմբոնում, և Թշնամին ամեն անգամ փորձում էր և օդից և ցամաքից ամեն կերպ ռմբակոծել, և այդպիսի օրից մի օր երկու ինքնաթիռ այնքան Դրեմբոնի վրա վռացին, որպեսզի իրենց նպատակակետը ճշտեն, որպեսզի ռումբերը գցեն։ Այդ ռումբերը գցելու ժամանակ մեր բախտից նրանք հասկացել էին, որտեղ շատ մեքենա կա հավաքված, դա իհարկե շտաբա, պետք է շտաբ վերացնեին, և երբ որ պարաշուտով այդ ռումբը 250 կիլոգրամաց ավիո ռումբը գցեցին, մեր բախտից և քամի կար, և նաև ձորակը քաշեց, ընկավ ձորը, այդ պահին մեր տղաներից Արտաշեն, որ ժամանակ էր 50-ին մոտ, ավտոմատը ձեռքին, ընկավ այդ ծամալուտ հետևից, սկսեց կրակելով հետևից, վերջ մի ժամ հետո հոգնած, կրտնած, այ հետ եկավ, Արտաշին չեղավ, գոռում ենք, որ ավտոմատը ոչ ման չես անի, հետ եկավ, թե սյո, այդ ծամալուտը մնաց ոտ, ոնց, թե պագրշ է կծակել եմ զապասնել հետը, ու միջև վերջել հավատը մեր, որ այդ լոջիկին ոտը մենք երագրեմ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ընդունվեց հռչակագիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին։ Նույն թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցավ հանրաքվե, որը հաստատեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այդ օրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակչության 80%-ը մասնակցեց հանրաքվեին, որոնց 99%-ից ավելին քվեարկեց անկախության օգտին։ Այսօր արդեն ունենք կազմավորված բանակ, որ պատրաստ է կանգուն պահելու հայրենիքի սահմանները, մինչդեռ մոտ 3 տասնամյակ առաջ երազում էինք նման պայմանների մասին։ Սյուզաննան Ալբանդյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցել խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նիստ քննարկվել է 10-ից ավելի հարց, որից մեկը անցած տարվանի ծորակարգում հայտնված աղմկալի դեպքն էր։ Հերմինե Յավրյանն է շարունակում։ Օրակարգային առաջին հարցով խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովը քննարկում է Մարիամ Կարապետյանի հարցը։ Կինը լրատվամիջոցներին հայտնի դարձավ հնգամյա դստեր մահվան դեպքով։ Անցյալ տարվա օգոստոս ամսին Երմանջրից այրվածքներ ստացած երեխան բժշկական օգնություն չստանալու պատճառով ցավերի մեջ մահացել էր։ Մյուս երեխաներին հանձնաժողովի միջնորդությամբ տեղափոխել էին մանկատուն, իսկ մոր մայրական իրավունքներից զրկելու հարցով Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան էր դիմել համայնքի ղեկավարը։ Հարցը մերժվել է, իսկ երեխաների բնակության խնդիրը կրկին դրվել հանձնաժողովի սեղանին։ Ի դեպ, Մարիամ Կարապետյանն իր խոսքով կալանավոր ամուսնուց լույս աշխարհ է բերել 5-րդ երեխային։ Մենք բոլորս գիտենք, որ Մարիամը կենցաղավարության ընդդություններ չունի, անտարբեր է երեխաների խնամքիտասիրության նկատմամբ, անտարբեր է երեխաների ճակատագրի նկատմամբ, բայց այս ընթացքում երեխաներին նաև տարերակալութ իրենց կենսաբանական հորը տեսնելու, բոլորդ գիտեք, այն ժամանակ ներկայացրել ենք, որ երեխաների հայրը համարվում է Արթուր Սովչենկո, որը կնոջը խանելու համար մարդասպանություն է գործել և ազատազրկված է 8 տարի ժամկետով։ Այստեղ նաև երեխաների իրավունքներն ա ողնահարվել են առումով, որ մանկահասակ երեխաները դեռ համոզված չեն կոտայից հարազատ հայտնան, հայտնվում են բերքի դռներին, այսինքն քանի անգամ։ Մայրը մինչև մի քանի ամիս են նախնական ամիսներին երեխաների մոտ մանկատուն այցի չի գնացել, որտեղ անտարբեր էր երեխաների նկատմամբ։ Բայց 6-րդ թե 5-րդ երեխան, քանի որ պիտի ունենա, երբ պետությունից բավականին մեծ գումար պիտի ստանա,
Նա ապորինի, ես մի երեխան էլ ունեցել անհայտ կապերից, երևի հայրն էլ չգիտի թե ով է։ Դատարանը ստեց, որ ինքը հղի է։ Դատարանը հիմք ընդունեց քաղաքացու։ Ինչ որ հղի Ծնողաբարման հմտությունների անհետ բացակայությունը Մարիամը ցույց տվեց նիստի դահլիճում եւս։ Այնուամենայնիվ ընտանիքի խնդրով տարբեր կառույցներ զբաղվում են համալիր կերպով։ Իսկ ենթագային պայմանների բարելավման համար մոտորերս նրանց կհատկացվի հանրակացարան։ Հաջորդիվ քննարկվեց Գրիգորյանների ընտանիքի հարցը։ Միջնորդության դեպքում աշխատանք կտարվի ընտանիքի երիտասարդ տղային ալկոհոլիզմից ազատելու գործով։ Հանձնաժողովը հնարավորությունների սահմաններում խոստացավ նաև օգնել երեխաների ակնոցների և վառելափայտի աջակցության հարցում, հետագայում ևս ուշադրության տակ պահելով ընտանիքի կարիքները։ Օրակարգում տեսախցիկների ծայն կողմ քննարկվեցին նաև երեխաների հոգաբարձության սահմանման, դրաժամկետի երկարացման, երեխայի խնամքը և դաստիարակությունը ծնողին հանձնելու, զույգերի ամուսնալուծության և երեխայի կամ երեխաների բնակության վայրը որոշելու մասին հարցեր։ Մտահոգիչ էր նաև արդեն լուծված համարվող, բայց կրկին գլուխ բարձրացրած մուրացկանության ու մարմնավաճառության նպատակով այլ քաղաքներից Վանաձոր եկող անձանց խնդիրը։ Մուրացիկների թվում չափահասներից բացի նաև մանկահասակ երեխաներին, իսկ կրկին աղբի գարաժներում հավաքվող մարմնավաճառներն իրենց սև գործին փորձում են ներգրավել նաև անչափահասների։ Թեմայի շուրջ Վանաձորի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը որոշում կայացրեց մարզպետարանի և ոստիկանության հետ համատեղ կանխարգելիչ քայլեր ձեռնարկել։ Արդեն դպրոցների հետ քայլեր կձեռնարկվեն նաև խնամքի հաստատություններից ընտանիք վերադարձած և պարտուսից դուրս մնացած երեխաների համար։ Կան խնդիրներ, երբ ինչ-ինչ պատճառներով ընտանիքից երեխաները հեռանում են մանկատուն, մենք փորձում ենք ամենաառաջինը պաշտպանել երեխաների իրավունքը։ Մեր խնդիրը կանում է, որպեսզի երեխաները դառնան հասարակության լիիրավ անդամ։ Ինչ խոսք, այդ խնդիրը դեռևս կա, օրինակ մեզ մոտ կան ընտանիքներ, որոնք որ միշտ տասնամյակներ շարունակ այդ ընտանիքները ունեցել են խնդիրներ։ Եվ հիմա փորձում ենք քիչացնել այդ ամեն ինչը, բերել նվազագույնի և անել ամենը, որպեսզի այդ ընտանիքներում մեծացող երեխաները չտեսնեն ու չսովորեն այն սխալները, որոնք իրենց ծնողներ են կատարել ժամանակին։ Ամփոփելով հանձնաժողովի աշխատանքները, հանձնաժողովի նախագահը դրական տեղաշարժ է նկատում։ Պետական և հասարակական դաշտի համագործակցությունն իր պտուղներն արդեն բերել է։ Բավականին մեծ գործ է անում այդ ընտանիքների հետ, հոգեբաններ են աշխատում, սոցիալական աշխատողներ են աշխատում, որոնք որ բավականին օգնություն ցուցաբերում են մեր հասարակությանում թիրախային այդ ընտանիքների։ Ամուսնալուծությունների դիմումները մեզ մոտ գալով ունեցել ենք դեպքեր, երբ որ մեզ մոտ ստացվել է միավորել ընտանիք, որը որ ես համարում եմ հիմնական մեր առաքելությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր կոլեգաներին, ովքեր որ ոչինչ չեն խնայում, թե իրենց հանգստյան օրերը, թե իրենց ժամանակը, որպեսի ամայնքում թեթևացնեն հասարակական խնդիրները։ Իսպառ փորձում ենք պայքարել ընտանեկան բռնությունների դեմ, ասեմ, որ վերջերս նաև նկատվում է այդ ուղղությամբ, որ մեր քաղաքում բռնությունների թիվը պակասում է, բայց ամենայն դեպս դա չի խոսում, որ դա մեզ համար պետք է որպես բարձիկ հանդիսանա և մենք ոչինչ չանենք, առհասարակ պետք է ակտիվ պայմանք։ Ուզում եմ նաև հեռուստաընկերությունին շնորհակալություն հայտնել, լրագրողներին, ովքեր որ օգնում են մեզ թե բացահայտել որոշակի խնդիրներ, թե մեր գործը, մեր աշխատանքը լուսաբանում են։ Եվ կուզանայի պարզապես խնդրի, որ մեր քաղաքացիներն են անտարբեր չմնան հասարակական խնդիրների շուրջ և կամ բարձրացան են, կամ իրենք փորձեն իրենց ներդրում ունենալ այդ խնդրի լուծման մեջ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի կրթական համակարգում գլխավոր ձեռքբերումը երկու խոշոր նախակրթանների շահագործումն էր։ Այսօր դրանցում ևս նորամուտ էր։ Բացի սա, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը արդեն 24-րդ տարին իր յուրօրինակ շնորհավորանքն է փոխանցել հազարի հասնող առաջինցիներին։
Լոռու մարզում բոլորովին վերջերս շահագործման հանձնված երկու մանկապարտեզներում եւս այսօր նշվել է սեպտեմբերի 1-ը։ Վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզները, որ կառուցվել են պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ ընտանիքի ֆինանսավորմամբ, առաջին անգամ նշում են գիտելիքի օրը։ Հենց նախագրթարաններն են լավագույն հիմքը երեխաների ապագայի համար։ Այդ պատճառով է, որ պատգամավորը կրթության ոլորտում ներարկումներն իրականացնում է նախագրթարաններից սկսած ու այդպես մինչև դպրոցներ, բուհեր ու գիտությունների ակադեմիա։ Մեր պարտքը պետք է համարենք եւ այս ուղությամ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները բաղը մյուս օրն են զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ, իր դասիրակության առումով, իրեն մոտ ճաշակ պետք է ձևավորվի, իրեն մոտ լայն հորիզոն պետք է ձևավորվի, որ վաղվա երիտասարդը դիմակայող լինի, մրցունակ լինի, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Նմանօրինակ ևս 3 մանկապարտեզ էլ այս պահին կառուցման ընթացքի մեջ են Ալավերտի, Սպիտակ և Իջևան քաղաքներում։ Այս համակարգում հանրապետությունում սա ամենախոշոր ներդրումն է։ Մինչ քաղաքներից 2-ում արդեն վայելում են նոր նախակրթարանները, 3-ում էլ սպասում են նորամուտի, Կարեն Կարապետյանի կողմից ավանդույթի համաձայն անակնկալի են գալիս մարզում առաջին դասարան հաճախող շուրջ 1000 երեխա։ Ուղիղ 24 տարի է առաջինցիներին, առաջինը հենց պատգամավորն է շնորհավորում։ Գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր ու պայուսակներ, երեխաների նվերները բազմազան են ու սպասված, մնում է լավ սովորել և ինչպես Կարապետյանն է մաղթում, ձեռքբերումները լինեն մեծ, եռանդն անսպառ։ Երեխաները առաջ դասարան գնալիս ստանում են ազգային ժողովի պատգամավորի նվերը, նրա բարեմաղթանքները և այդ կարևոր քայլի ժամանակ նույնպես ազգային ժողովի պատգամավորը մեր երեխաների կողքին է։ Ու ամեն տարի սեպտեմբերի 1-ը նրա համար կարծես մի յուրօրինակ տոն լինի, շնորհավորանքի տոն լինի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ այսօր գիտելիքի օրը Տաշիր քաղաքում ևս մեծ շուքով են նշել։ Բոլորովին վերջերս Կարապետյանի ֆինանսավորմամբ հիմնանորոգված Տաշիրի հրապարակը վերածվել էր դպրոցի ընդարձակ բակի, նորակառույց բեմահարթակից էլ իրենց դպրոցական առաջին ելույթներով հարազատներին ներկայացան առաջին դասարանցիները։ Այսպիսով Կարեն Կարապետյանը ևս մեկ անգամ շնորհավորում է գիտելիքի օրվա կապակցությամբ, վերահաստատելով, որ շարունակելու է հետևողական լինել ոլորտի նկատմամբ, հանուն սերունդների որակյալ կրթության, առանց որի հնարավոր չէ ակնկալել կայացած պետություն։ Այս համակարգի նկատմամբ Կարապետյանի ընդգծված ուշադրության հիմքերը պետք է փնտրել վերնշված համատեքստում։ Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը գիտելիքի օրվա կապակցությամբ այցելել է Մոտկորի տարածաշրջան, շնորհավորել առաջին դասարանցիներին։ Նա նաև ծանոթացել է վերանորոգված դասասենյակներում կատարված աշխատանքներին։ Մանրամասները տեսանյութում։ Սեպտեմբերի 1-ը տոնական տրամադրությամբ նշվեց նաև Լոռու մարզի Լորուտի միջնակարգ դպրոցում, այստեղ էլ առաջին դասանցիներին շնորհավորելու էր եկել մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն, ով առաջին հերթին որպես այս գյուղում դպրոցական, հետո նաև մանկավարժ խոսեց, անգեղծանալով, որ իր կյանքի կարևոր ուսումնառությունն անցել է դպրոցական տարիներին, հետո որպես մանկավարժ ստացած գիտելիքները փոխանցել արդեն իր աշակերտներին։ Ես առանձնահատուկ ուզում եմ առաջ դասարանցիներին մեր շնորհավորել, որովհետև իրենց համար արդեն մեկ այլ աշխարհ է բացվելու, դպրոցը իրենց համար լրիվ դեռևս անհասանելի է և այսօր արդեն իսկ դառնում է հասանելի։ Եվ ուզում եմ շնորհավորել իմ շատ սիրելի ուսուցիչներին, մեր մանկավարժական կոլեկտիվին, որովհետև իրոք այսօր և երկար տարիներ շարունակ մանկավարժի աշխատանքը եղել է, կա և մնալու է մեր հասարակության մեջ ամենալավ
ամենագովելի եւ իրոք ամենապատվաբեր աշխատանքը։ Գիտելիքը եղել ու մնում է գլխավոր ուժը յուրաքանչյուր ժամանակաշրջանում եւ յուրաքանչյուր փոփոխության ընթացքում։ Աշխատակազմի ղեկավարը գովասանագրերով պարգևատրեց այն աշակերտներին, ովքեր իրենց առաջադիմությամբ աչքի են ընկել։ Պարիգադուս դպրոցը սեպտեմբեր 1-ին մաղթանքներ ու ցանկություններ նաև խոստումներ, որ նոր ուսումնական տարում Լորուտի միջնակարգ դպրոցի աշակերտներն առավել առաջադեմ են լինելու, երգում են, պարում ու արտասանում գիտելիքի ու ուսման մասին։ Ինչի շտով զանգ դպրոցի, կերնես բոլորիս իր մոտ կանչի, բոլոր ասել ուրախ կգնանք սիով, լավ սովորելու ցանկություններով։ Ողջույն ձեզ, ողջույն սեպտեմբերյան զանգ, մանկան քնդություն պատանում Բերկյան, քո անուշ ձայնով միշտ քեզ մոտ կանչի և բարձր ուրախ հավերժ ողջույն։ Հետո արդեն ավակ ընկերների ուղեկցությամբ առաջին դասարանցիները ոտք են դնում դպրոց կրթօջախ, որտեղ նրանց դասիրակելու և գիտելիքներով սնելու գործում ոչինչ չի խնայվելու։ Արդեն իրենց դասասենյակում առաջին ուսուցչուհու հետ անկեղծանում են խոսում իրենց երազանքներից։ Մեկը բժշկուհի, մյուսը ուսուցիչ, իսկ երրորդը գյուղապետ։ Առաջին դասանցիների երազանքներն ու նպատակները բարձրաձայնվում են արդեն դպրոցական նստարանից, որոնց հասնելու համար նախ և առաջ պետք է սովորել։ Հետո նաև ժամանակն է ծանոթանալ նվերների հետ, որոնք ուղարկվել է մարզի ղեկավարի կողմից, դպրոցական պայուսակ ու պարագաներ, փոխանցում է Նարեկ Սարգսյանը։ Սա մեր մարզպետի կողմից, երեխեք ջան, ձեզ առաջին դասարան որպես հաճախող երեխաներ, նվերա պայուսակի մեջ շատ բաներ կա, դուք հետո ծնայեք, նույնիսկ ծածկոցներ ունեք ձեզ համար, որ չմրսեք, իսկ ուտանեք, հա։ Ու խոստանում եք, հա, ու լավ եք սովորելու, ես պրոֆանսեմ ասպետին, ու լավ եք սովորելու։ Այսպիսով ոչ միայն առաջին դասանցիները, լորուտեցի աշակերտներն այս տարի խոստանում են լավ սովորել, բարձր պահել իրենց համայնքի, մարզի անունը, իսկ նրանց ուսմանը կնպաստի նաև արդեն բարեկարգ ու հարմարավետ դասասենյակներն ու միջավայրը, դպրոցում բարեկարգման մի շարք աշխատանքներ են իրականացվել, նոր ուսումնական տարվա ընթարաջ, նոր ուսումնական տարին էլ սկսված է, և ինչպես Հանրապետության բոլոր դպրոցներում, այնպես էլ այստեղ բացված է նաև առաջին դասը։ Անետ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Լորուտ։Պլազմա էլեկտրոնիկս խանութ սրա հավանդույթի համաձայն Երամսիակը մեկ իրականացնում է խարարկություն, որին մասնակցելու հնարավորություն են ունենում անդավաճան հաճախորդները։ Այսօր տեղի ունեցած խարարկությունը ևս առանձնացել է խոշոր շահումներով, ուշադրությունից դուրս չեն մնացել նաև որ վահերոսները՝ դպրոցականները։ Մանրամասները Վաչե Մատինյանից։ Բանաձորում գործող պլազմա էլեկտրոնիկս խանութսրահը համարվում էր ոլորտի հնաբնակներից և փորձառուներից մեկը։ Գործունեության ընթացքում խանութսրահը հաճախորդներին է ներկայանում մշտապես թարմացվող ժամանակին համահունչ և որակյալ տեխնիկայով, մշտապես հաշվի առնում իր հաճախորդների պահանջն ու իրագործում դրանք։ Արդեն երկրորդ անգամ կայացավ երամսյակային խաղարկությունը, որին մասնակցում են հարյուրավոր հաճախորդներ, ինչպես Լոռու մարզի տարբեր համայնքներից, այնպես էլ Շիրակի և Տավուշի մարզերից։ Ի տարբերություն առաջին խաղարկության, այս անգամ ավելացել էր խաղարկվող տեխնիկայի թիվը։ Սա թվով երկրորդ մրցանակով բաշխությունն էր, այսպես կարելի ասել։ Նախորդ անգամ ես ասել էի, որ ավելի մեծ քանակի կլինի և քանակային և գումարային, այդպես էլ եղավ։ Ռուզաննա Սարգսյանը նախորդին գնել էր սառնարան, իսկ խաղարկության օրը շահեց լվացքի մեքենա։ Առաջինը զանգում է փեսային ուրախ լուրը հայտնելու։ Արդուկ, լվացքի մեքենան, գազօջախը, հեռուստացույցներն ու սառնարանը բաժին հասան օրվա հերոսներին, որոնցից ոմանք եկել էին խաղարկության հաղթելու ակնկալիքներով, ոմանք էլ հույս չունեին, որ կշահեն։
Երեկ վերցրել են սառնարան, այսօր շահել են լվացքի մեքենա։ Չէինք սպասում։ Սիրտս վգայում մեր այսօր, չգիտեմ, տրբրդեմ է։ Պլազմային մաղթում եմ շատ ապրանք։ Ծախեն, Դիլիջանից ենք։ Հա, երկրորդ անգամ ենք մասնակցում խաղարկությանը։ Շահել ենք փոշեկուլա, փոշեկուլա, չէ՞։ Հա, շատ շնորհակալություն, արդար խաղա։ Բոլորը թող հավատան։ Մայրս փոշեկուլեր գնել եւ այսպեսի գեղեցիկ սարք շահեցինք, շատ անսպասելի էր իրականում։ Շատ լավ մտադրությամբ դուրս եկա տնից, որ պիտի անպայման շահեմ։ Գնել եմ լվացքի մեքենա, շահել եմ LG հեռուստաց, այդքան էլ չէ, բայց շահեցեք փաստորեն։ Ինչպես վստահեցնում են խանութ ծրահի տնօրենությունից, Plasma Electronics անում է հնարավոր ամեն բան, որպեսզի գոհացնեն անգամ ամենակարմահաճ հաճախորդի ճաշակը։ Այդ ամենն իրականացվում է աշխատակազմի բարձրակ մոտեցման և տրամադրող միջավայրի պայմաններում։ Խաղարկությանը կարող են մասնակցել բոլոր հաճախորդները, ովքեր մեր մոտից կկատարեն գնումներ։ Plasma Electronics խանութ ծրահի հաջորդ խաղարկությունը կկայանա դեկտեմբերի 1-ին, դա նշանակում է, որ մինչև նոյեմբերի 30-ը Plasma խանութ ծրահից գնումներ կատարած քաղաքացիները կարող են մասնակցել հերթական խաղարկությանը, որի ընթացքում կխաղարկվի ավելի մեծ թվով կենցաղային տեխնիկա։ Վաճամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում մեկ մշակութային լուր Գոհար Մովսիսյանից։ Հպարտ եղիր, բայց ոչ գորոզ, դատարկ մարդն է գորոզանում։ Սևակյան այս տողերը ամենահոգեհարազատն են ասմունքող Իվան Անտոնյանի հոգուն։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությամբ հեռարձակվող Լոռու արվեստագետներ ֆիլմաշարի հեղինակ Իվան Անտոնյանն այս անգամ հանդիպեց Երևանի Ավան վարչական շրջանի մշակույթի տանը գործող ռադիոմշակույթ խմբի սաների հետ։ Հանդիպման սկզբում հյուրը խոսեց Լոռու արվեստագետներ ֆիլմաշարի ստեղծման գաղափարի մասին։ Անմիջական զրույցի ընթացքում անդրադարձան Լոռվա մեծություններին, ինչպես նաև մեր կողքին ապրող ու ստեղծագործող արվեստագետներին։ Երիտասարդները հետաքրքրվեցին հաղորդաշարի հեղինակ և ռեժիսոր Իվան Անտոնյանի սիրելի արվեստագետների մասին, ինչու չէ նաև հետագա աշխատանքային պլանների մասին։ Միայն դերասաններ չեն մեր ֆիլմաշարում, որովհետև խաղարկային չեն, չնայած մասեր կան, որ դրվում են, արվեստի տարբեր կողմի մարդիկ են, ընտրում ենք այն մարդկանց, ովքեր ներկայանալ են ու ավանդ ունեն թողած մեր ժողովրդի համար, հասարակության համար ու պատմության համար, դա կլինեն երաժիշտներ, արտիստներ, արվեստագետներ, տարբեր առումներով կոմպոզիտորներ, մշակույթի և արվեստի հետ կապված ավելի շատ։ Եվ ասեմ, որ սա այնպեսի մի ծրագիր է, որ միայն մշակութային ներկայություն չի ապահովում դիտողին, տեսնողին, լսողին, այսինքն տվյալ մշակույթի մարդը, լինի բանաստեղծ, լինի երաժիշտ, նաև ունի, ենթադրենք իրավաբան ընկեր, այսինքն ներգրավվում է ծրագրի մեջ, ենթադրենք ունի տնտեսագետ ընկեր, ներգրավվում է կրկին արվեստի այս աշխարհում, այսինքն Լոռու արվեստագետներ ծրագրի մեջ։ Ռեժիսորի լավ աշխատանքի ամենակարևոր գրավականը նվիրվածությունն է, անկեղծացավ Իվան Անտոնյանը, նա ֆիլմաշարի յուրաքանչյուր ֆիլմի ծնունդը համեմատեց զավակի լույս աշխարհ գալու հետ։ Հանդիպման ավարտին հյուրը կիսվեց նաև իր փորձով ու մասնագիտական խորհուրդներով գործել սիրով և չվախենալ սխալներ գործելուց։ Ջեր միջավայրում իրականացված քննարկումից հետո ռադիոմշակույթ խմբի ղեկավար Սոնա Նաջարյանը հարցազրույց անցկացրեց Իվան Անտոնյանի հետ։ Գոհար Մովսիսյան, Ժորավ Արթանյան, Մոլորակ։ Ինչ տեմպերով է աշունը մտնում իր իրավունքների մեջ, եղանակային կանխատեսումներին տեղեկանալու ժամանակն է, խոսքը փոխանցում եմ Անի Անդրեասյանին և ձեզ այսքանով հրաժեշտ տալիս մաղթում, հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում սեպտեմբերի 3-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Կամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան, ջերմաստիճանը ամսի 4-ից 5-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք ինչպիսին է խոստանում լինել եղանակը սեպտեմբերի 3-ին Լոռու մարզում։ Տաշիրում կանխատեսվում է 12-ից մինչև 22 աստիճան տաքություն, կեսօրից հետո կնկատվի թեթև ամպամածություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 19-30 աստիճան տաքություն և անամպ արևային օր։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 14-ից մինչև 30 աստիճան։ Օրվա երկրորդ կեսից սպասվում է ամպամածություն։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 13-26 աստիճան տաքություն։ Միայն կեսօրին հնարավոր է թեթև ամպամածություն։
Վանաձորում սմտեն սեպտեմբերի 3-ին կդիտվի 18-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Չնայած մարզում ամենաբարձր ջերմաստիճանին, այստեղ սպասվում են տեղումներ կեսօրից հետո։ Երեկոյան կլինի միայն թեթև անբավարարություն։ Երևանում կանխատեսվում է գիշեր 19-ից 35 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում պայծառ և արևային օրվանք խանգարի միայն կեսօրից հետո սպասվող թեթև անբավարարությունը։ Հարվի հզոր փոթորիկի հետևանքով զոհերի թիվը հասել է 47-ի, որոնց օղափրկարարական աշխատանքները դեռևս շարունակվում են։ Չնայած որ Հյուսթոնը դեռ ամբողջությամբ չի ազատվել ջրից, քաղաքն աշնանաբար վերադառնում է իր սովորական կյանքին։ Բնակիչները ժամանակավոր կացարաններից արդեն վերադառնում են իրենց բնակարանները։ Կամչատկայում նույնպես բնությունը իր տարերքի մեջ է, սակայն առանց զոհերի և ավերածությունների։ Հյուսիսային կիսագնդի ամենաբարձր գործող հրաբուխը, որի գագաթը գտնվում է ամպերից վեր, ժայթքել է արձակելով կարմրա հողագույն ծող։ Բնության այս գեղեցկությունը նկատվել է միայն միջազգային տիեզերակայանից, որտեղից էլ արվել են նկարները։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։